10 քանի հոգանոց ընտանիք այդ աղջիկը ապրել հիմա։ Ու հələ ասում են, կամ լավ չխոսած, կամ ես չգիտեմ ինչ։ Երեխա է լրիվ են իրան բան վիճակում ու Բայց ակտիվ երեխա էր, հա, ակտիվ երեխա էր։ Ես տեսած չկամ, նկարով եմ տեսել, ամենանորմալ, հա, նորմալ։ Բա այն որ ասում են պուճուր ապերն էլ էր, չէ՞, հետը եղել։ Աղբեր ունի, բայց բանը չի բանը չի կարում խոսալ։ Մի բան Բայց որ մի բանը ասում ես, հասկանում է։ Այդքան բան։ Հա, իսկ փորձել են երեխու հետ տանեցին երեխու։ Գնացել են մինչև բանը պոեզի գծեր, բան, շուն են տվել, շանը բանը կապը բռնելը տարել են։ Հա։ Երեխեքն են շունը բռնել։ Այդ երեխեն, որ չի խոսում։ Հա։ Գնացել է մինչև պոեզի գծերը հետը։ Ու ապերն էլ հետն ա եղել։ Ասում են ընդեղ ալը, տեսնող ալել, ասում են խաղալուս են, չեն իմանում։ Ասել է։ Բայց ակտիվ երեխա էր, տենց ինքը խոսում էր, ինչ որ որոշ։ Խոսում է, նորմալ ամեն ինչը նորմալ։ Բա մանկապարտեզը գյուղում որտեղ է, որ ասում են մանկապարտեզից է։ Մոստենյանը։ Իսկ քանի երեխա ունեին ընտանիքում, քանի երեխա էին։ 5 հատ։ 5 երեխա, տղա, աղջիկ։ Մի հատ աղջիկ, 4 տղա։ Մի հատ աղջիկ, 4 տղա։ Իսկ ո՞ւր են հիմա տանեցիները, ասեցիք տանը չեն։ Սևան հարցակնում։ Իսկ ի՞նչ են մտածում տանեցիները։ Ոչ մի տենց կասկած բան չունեն։ Նրանք ոչ մի բան կասկած։ Ասում է երեխեք են, իրան խաղալուս են։ Թե որ ժամին, թե ինչ, չգիտեմ։ Մայրը տանը չի եղել, չէ՞, Չէ, ասեցին աշխատանքի է, ինքն է պահում ընտանիքը։ Ինքը եկել է, տեսել է երեխան չկա։ Այդքան բաները։ Ինչ տարիքի են մյուս երեխեքը։ 3, 4, մնացածը մեծ են։ Մեկը 7 է, մեկը 11 է, դե այդ տարիքի։ Իրենք էլ դպրոցում են եղել երևի, հա։ Հա։